1993 թվականի հունիսը սկսվում է փխրուն հրադադար, որը 4 օր անց խախտում են ադրբեջանցիները, գնդակոծելով ոչ միայն Մարտակերտի, Մարտունու և Հադրութի գյուղերը, այլև Տավուշի, Մովսես ու Այգեպար գյուղերը և Բերդ քաղաքը։ Հայկական զինված ուժերը հիմնականում ձեռնպահ են մնում համարժեք պատասխան տալուց։ Отпустить, ну, обычно происходит такая операция, насколько я знаю. Вы отдаете пленных этих, они передают вам ваши. Да, знаю. Мы сделаем благородное дело. Ադրբեջանում իրավիճակը գնալով բարդանում է։ Հունիսի 5-ին բախումներ են սկսվում Բաքվում ու Գանձակում։ Գնդապետ Սուրեյ Հուսեյնովը ապստամբում է և իր ենթակայության տակ եղած բրիգադով շարժվում Բաքու։ Նախագահ Էլչիբեյը օգնությանը կանչում Հեյդար Ալիևին, իսկ ինքը փախչում է Նախիջևան։ Կարճ ժամանակ հետո իշխանությունն անցնում է Ալիև ավակին, իսկ Հուսեյնովը նշանակվում է Ադրբեջանի վարչապետ։ Նոր իշխանությունը նոր թափով վերսկսում է պատերազմը։ Հունիսի 12-ին Աղդամի շրջանի Մարզիլի գյուղի մատույցներում զոհվում է լեգենդար հրամանատար Մոնթե Մելքոնյանը։ 0045-ից սկսվում եմ, ուրեմն քեզ ժամից սկսում եմ։ Քեզ ժամ, իսկ ո՞ր տեղի վրա ես։ Մոտդ քարտ ես գա։ Այո, 587-ի վրա։ Ո՞նց կտրված այդ։ 5, 8, 7 Հունիսի 15-ին ադրբեջանցիները Աղդամից գրոհ են ձեռնարկում Ասկերանի ուղությամբ, սակայն ձախողվում են և նահանջում, թողնելով մի քանի հայկական գյուղեր։ 2 օր անց նմանատիպ գրոհ են ձեռնարկում նաև Մարտակերտի ուղությամբ, հարձակման սկզբում որոշակի հաջողության են հասնում, սակայն չեն կարողանում դիրքավորվել հայկական գյուղերում և հետ են շպրտվում։ Я считаю себе как в своем доме, но обед дадут, ужин дадут, завтрак. Как они кушают, как в одном семье мы. Эльбрус, вот если вы вернетесь при обмене в Азербайджан, и вас буквально призовут воевать, идти сюда, в Нагорный Карабах, что вы будете делать? Мне лучше умирать, убивать себе. Չհամակերպվելով ձախողված հարձակումների փաստի հետ, ադրբեջանցիները փորձում են օդային ռմբակոծությամբ թուլացնել հայկական պաշտպանությունը, սակայն Ասկերանի մոտ հայ զինվորներին հաջողվում է ոչնչացնել ինքնաթիռներից մեկը։ Աղդամի Ասկերանի ուղությամբ երկրորդ գրոհին հայկական ուժերը պատասխանում են անակնկալ հակաարձակմամբ, ինչն ավարտվում է Մարտակերտ Աղդամ ավտոճանապարհի գրավմամբ և մի շարք հայկական գյուղերի ազատագրմամբ՝ Ներքին Հորաթաղ, Մաղավուզ, Լևոնարխ, Աղաբեկալենջ, Մատաղիս։ Ինքնապաշտպանական ուժերն այդ ուղությամբ ոչնչացնում են ադրբեջանցի 135 զինվոր, գրավում մեծ քանակությամբ զենքսինամթերք։ То есть вот это вот значок турецкий? Да, серп и звезда, вот звезда. Հունիսին ընթացող միջազգային բանակցություններն ու խորհրդակցություններն ի վերջո ձախողվում են, քանի որ ադրբեջանական նոր ղեկավարությունը սկսում է կրկնել նախորդների սխալը, փորձում է հիմնախնդիրը լուծել ռազմական ճանապարհով։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։